Միացյալ Նահանգների ուշադրության կենտրոնում է մնում նախագահ Դոնալդ Թրամփի հնարավոր իմպիչմենթի շուրջ իրարանցումը։ Այդ գործընթացում հետաքրքիր շրջադարձ է տեղի ունեցել վկաներից մեկի պատճառով։ Մանրամասներին ծանոթ է իմ գործընկեր Քրիստինե Ալագուլյանը։ Քրիստինե, ինչի մասին է խոսքը, կմանրամասնես։ Նայրի բանն այն է, որ Գորդոն Սոնդլենդը, որի ցուցմունքի վրա կառուցված է Թրամփի այսպես ասած պաշտպանական թիմի հրետորաբանությունը, ուղակի մտափոխվել ու նոր տրամագծորեն հակառակ կարծիք է հայտնել։ Գորդոն Սոնդլենդը Միացյալ Նահանգների դեսպանն է Եվրամիությունում, և նա է այն անձը, որ ընդհանրապես կարևոր դեր է խաղացել Սպիտակ տան և Ուկրաինայի բանակցություններում։ Ահա դրանից հետո էլ տեղի ունեցել նրա և այդ բանակցությունները վարողների միջև խոսակցությունը, և այդ խոսակցություններից հետո հոկտեմբերի 3-ին մի քանի ժամ ցուցմունք էր տվել նա կոնգրեսում, որ ընդնանում են իմպիչմենթի հարցով լսումները, և պնդել էր, որ Ուկրաինայի հետ բանակցություններում և քննարկումներում ծառայության դիմաց սկզբունքը չի կիրառվել, և երբեք Ուկրաինայի ռազմական օգնության հարցը չի կապվել Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջո Բայդենի և նրա որդու գործունեության հետաքննության հետ։ Եվրամիությունում Միացյալ Նահանգների դեսպան Գորդոն Սոնդլենդը առաջին անգամ կոնգրեսում ցուցմունք է տվել հոկտեմբերի 3-ին։ Այն ժամանակ նա հերքել էր բոլոր այն մեղադրանքները, թե Սպիտակ տունը Վլադիմիր Զելենսկուն, այսպես ասած, ծառայության դիմաց գործարք է առաջարկել։ Նա համարվում է գլխավոր խաղացողը Սպիտակ տան ու Ուկրաինայի գաղտնի բանակցություններում։ Եվ Սոնդլենդը հոկտեմբերի 3-ին մի քանի ժամ ցուցմունք էր տվել կոնգրեսում, պատասխանելով բազմաթիվ հարցերի։ Նա միանշանակ պնդել էր, որ Սպիտակ տունը ոչ մի անգամ Ուկրաինային ռազմական օգնություն տրամադրելու հարցը չի կապել Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջո Բայդենի և նրա որդու գործի քննության հետ։ Բայց ամեն ինչ փոխվեց, երբ նախորդ շաբաթվա վերջին դեմոկրատները հայտարարեցին, որ պատրաստ են հրապարակել նախկին ու ներկա պաշտոնյաների լսումների վերցանումները, այդ թվում Եվրամիությունում Միացյալ Նահանգների դեսպանի խոսքը։ Երկու շաբթի ցերեկը դեսպան Գորդոն Սոնդլենն էլ հանկարծ հայտարարեց, որ ցանկանում է փոխել իր տվածուցմունքները, և կոնգրես ուղարկեց իր նախորդ ելույթի բազմաթիվ ուղումներ։ Վելուցաբանների կարծիքով դրա պատճառը մյուս վկաների ցուցմունքներն են, որոնցում նրանք հետևողականորեն հերքել էին Սոնդլենդի ցուցմունքները։ Այդ հակասությունները այնքան ակնհայտ էին, որ կոնգրեսում դեմոկրատները հայտարարեցին, որ հնարավոր է դիվանագետին մեղադրեն սուտ ցուցմունք տալու համար։ Սոնդլենդի և Ուոքերի ցուցմունքները ցույց են տալիս, թե ինչպես է Թրամփը ջանքեր գործադրել Ուկրաինային ծառայեցնել իր անձնական և քաղաքական նպատակներին, ինչը Սոնդլենդը շարունակական նենգություն է անվանել։ Սոնդլենդը իր ցուցմունքի նոր տարբերակում նաև նշել է, որ ծառայության դիմաց սկզբունքը ընդհանրապես առանցքային է եղել ուկրաինական իշխանությունների հետ բանակցություններում։ Նրա խոսքով ուկրաինացի բարձրաստիճան պաշտոնյային անձամբ ինքն է հայտնել, որ Վաշինգտոնը ամենայն հավանականությամբ չի վերսկսի ռազմական օգնության տրամադրումը, այնքան ժամանակ, քան դեռ Կիևը չի համաձայնել հայտարել Միացյալ Նահանգների նախագահի քաղաքական հակառակորդների նկատմամբ հետաքննության վերսկսման մասին։ Նա այդ մասին ասել է Ուկրաինայի նախագահի խորհրդական Անդրեյ Երմակին։ Ես այժմ հիշում եմ, որ խոսել եմ անձամբ պարոն Երմակի հետ և ասել, որ ամենայն հավանականությամբ ԱՄՆ-ն չի վերսկսի օգնության տրամադրումը, քանի դեռ Ուկրաինան հանդես չգա հակակոռուպցիոն հայտարարությամբ, որը մենք քննարկել ենք շաբաթների ընթացքում։ Դեսպանի ցուցմունքի համաձայն ռազմական օգնության կասեցման մասին իր մտահոգությունը Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտնել է Միացյալ Նահանգների փոխնախագահ Մայք Փենսին այս տարվա սեպտեմբերին Վարշավայում։ Սոնդլենդի և Ուոքերի հարցաքննությունը ցույց է տալիս, որ Թրամփը օգտագործել է Սպիտակ տան հանդիպումն ու ռազմական օգնությունը Ուկրաինայի վրա ճնշում գործադրելու և ստիպելու, որ հրապարակայնորեն հայտարարի քաղաքական հետաքննությունների մասին։ Ճնշում գործադրելը եղել է մեր ազգային անվտանգության հաշվին և ժամանակի ընթացքում գնալով ավելի նենգ է դարձել։ Ոլքերը, որի մասին հիշատակում է Ադամ Շիֆը, Ուկրաինայում Միացյալ Նահանգների նախկին ներկայացուցիչն է։ Սոնդլենդի առաջին ցուցմունքը Թրամփի պաշտպանական թիմի համար կարևոր դեր էր խաղում։ Թե Սպիտակ տունը, թե կոնգրեսում հանրապետականները հենց նրա խոսքի վրա էին կառուցում հիմնական պաշտպանությունը։ Ուստի ցուցմունքի փոփոխությունը վերլուծաբանները համարում են ամենաուժեղ հարվածը Թրամփի պաշտպանությանը։ Սպիտակ տունն արձագանքել է, բայց շեշտելով նրա խոսքի մեկ այլ հատվածը։ Դիվանագետը նշել է, որ չգիտի, թե այդ օգնության տրամադրումը ինչու է դադարեցվել։ Երևի պատճառ եղել է, բայց չի կարող որևէ կոնկրետ աղբյուրի նշել։ Սրան հղումաներով Սպիտակ տունը գրել է, թե փաստորեն ծառայության դիմաց սկզբունքի մասին խոսք լինել չի կարող։ Քրիստինե Ալագուլյան, Հորիզոն։
Ինչից սկսվեց այս աղմուկը։ Առիթը հուլիսի 25-ին Դոնալդ Թրամփի եւ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու հեռախոսազրույցն էր։ Այդ հեռախոսազրույցի պատճառով բողոք զեկուցագիր ներկայացվեց կոնգրես, որի հիման վրա էլ կոնգրեսը Թրամփի իմպիչմենթի հարցի քննարկում սկսեց։ Բողոք զեկուցագրի հեղինակը Միացյալ Նահանգների հետախուզական ծառայությունների աշխատակից է ու մանումնը չի նշվում։ Նա գրել էր, որ այդ հեռախոսազրույցում տարօրինակ ձևակերպումներ կան եւ դրանում Ուկրաինայի նախագահի նկատմամբ ճնշման ու շանտաժի տարրեր են երևում։ Ինչ էր սա նշանակում։ Ըստ բողոքի նախագահ Թրամփը խոստացել է վերսկսել Ուկրաինայի ռազմական օգնության դրամադրումը, եթե Ուկրաինայի նախագահն էլ 2020 թվականի ընտրություններում իր հնարավոր մրցակից Ջո Բայդենի եւ նրա որդու Ուկրաինայում վարած գործունեության հետաքննություն սկսելու թույլտվություն տա։ Այդ նույն բողոք զեկուցագրում գրված էր, որ հեռախոսազրույցը այն հատուկ համակարգչում է, ուր սովորաբար գաղտնի տեղեկություններն են պահվում։ Սա ևս կասկած էր հարուցում։ Եվ ահա այս իրադարձությունը հունից հանեց Թրամփին եւ նա պահանջեց բացահայտել արտահոսքի հեղինակին, կամ ինչպես Միացյալ Նահանգներում ընդունված է ասել, whistleblower-ին։ Ես ցանկանում եմ իմանալ այն մարդու անունը, ով փոխանցել է տեղեկատվությունը։ Սա հավասարազոր է լրտեսության։ Մենք գիտենք, ինչ էին անում հին ժամանակներում, երբ խելացի էինք։ Մենք լրտեսների ու դավաճանների հետ այլ կերպ էինք վարվում։ Նրա անունն իհարկե չհրապարակվեց, իմպիչմենթի գործընթացը պաշտոնական դարձավ, իսկ գործն էլ ստացավ Ուկրաինգեի տանունը։ Ճիշտ այն համաբանությամբ, որ կոչվում էր 70-ականների հայտնի սկանդալը, Watergate-ը։ Թրամփի հետ կապված այս պատմությունը իսկապես հիշեցրեց 70-ականների հայտնի Watergate-յան սկանդալը։ Watergate կոչվում էր այն հյուրանոցը, որտեղ 1970-ականներին գտնվում էր նախագահի դեմոկրատ տեխնացոյի շտաբը, որի աշխատանքը գաղտնալսվել էր եւ ապօրինի այլ գործառույթներ էին իրականացվել։ Այն ժամանակ խոր կոկորտ մականուն ստացած հետաքննությունների դաշնային բյուրոյի բարձրաստիճան աշխատակից Մարկ Ֆելթը Washington Post 13-ին տեղեկատվություններ փոխանցել այդ ապօրինությունների մասին, որոնք ամենայն հավանականությամբ հենց նախագահ Նիքսոնի թիմին էին վերագրվում։ Նախագահի դեմ իմպիչմենթի գործընթաց սկսվեց եւ 1974-ին Ռիչարդ Նիքսոնը հրաժարական տվեց։ Գաղտնի իրենց աղբյուրի անունը, այդպես էլ տարիներ շարունակ չհրապարակեցին Washington Post-ի հետաքննությունը իրականացրած Bob Woodward-ը եւ Carl Bernstein-ը։ Միայն 2005-ին խոր կոկորդը ինքն իրեն բացահայտեց։ Իդեպ դեր Watergate-ից առաջ Washington Post-ը հայտնի դարձավ մեկ այլ ոչ պակաս հայտնի հետաքննությամբ։ Այն կոչվեց Pentagon Papers։ Պենտագոնի գաղտնի փաստաթղթերը վկայում էին, որ Միացյալ Նահանգների այդ ժամանակվա նախագահ Լինդոն Ջոնսոնի վարչակազմը դիտավորյալ քաղաքական նպատակներով միջոցներ է ձեռնարկել Վիետնամում պատերազմի էսկալացման համար։ Ավելին, ըստ այդ փաստաթղթերի, նախագահ Ջոնսոնի եւ Քենեդիի վարչակազմերը ուղղակի ստել են հասարակությանը Վիետնամի պատերազմի հարցում, եւ ահա այդ հարցով հետաքննության իրականացման մեջ առանցքային դեր ունեցավ Washington Post-ի մեկ այլ հայտնի լրագրող, այս անգամ մեր հայրենագից Բեն Բաղդիկյանը։ Այդ հետաքննության եւ ծայրառած աղմուկի շնորհիվ էլ ի վերջո 73 թվականին ավարտվեց Վիետնամի պատերազմը, իսկ դրան արդեն հաջորդեց առավել մեծ Watergate-ը։ Watergate անվանումը շատ երկրների քաղաքական բարարան մտավ որպես սկանդալ, որը հանգեցնում է երկրի ղեկավարության կարիերայի ավարտին։ Բարի երկրորդ Gate մասը ածանցի դեր է կատարում եւ հաճախ է օգտագործվում սկանդալները բնորոշելիս։ Միացյալ Նահանգներ այդ առումով հարուստ պատմություն ունի։ Օրինակ Ռոնալդ Ռեյգանի ժամանակահատվածում հայտնի դարձավ Իրան Gate-ը, Քլինթոնի ժամանակ Մոնիկա Gate-ը։ Իսկ հիմա նայրի, ինչպես տեսնում ես, Ուկրաին Gate-ը, այստեղ կանխատեսումներ անելը դժվար է եւ իսկապես պետք է սпасել։ Ահա այսքանը նայրի։ Շնորհակալություն, Քրիստինե։